ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կրկին Հայաստան-Ադրբեջան կարգավորմանն է անդրադարձել Նիկոլ Փաշինյանին եւ Իլհամ Ալիևին իսկապես լավ առաջնորդներ անվանելով։ Նա հավելել է վերջ է դրել երկարատև հակամարտությանը։ Թրամփը նաեւ հերթական անգամ հայտարարել է 1 տարվա ընթացքում 8 կատաղի պատերազմ է ավարտել։ Հանրապետության հրապարակում ավտոմեքենա է շրջվել ոստիկանության հաղորդմամբ Հոնդա Մակնիշի մեքենան բարձր արագությամբ հանրապետության հրապարակից Տիգրան Մեծի պողոտա է երթևեկել, վարորդը չկարողանալով կառավարել մեքենան, բախվել է կայանված ավտոմեքենայի, այնուհետև բետոնե եզրաքարին ու շրջվել։ 38-ամյա վարորդը հիվանդանոց է տեղափոխվել, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ ԱՄՆ-ն իր քաղաքացիներին խորհուրդ է տվել ցամաքային ճանապարհով Հայաստանի կամ Թուրքիայի տարածքով անհապաղ լքել Իրանը, այդ երկրում անվտանգության խստացված միջոցառումներով պայմանավորված։ Նշվում է, որ բաց է Հայաստանի ցամաքային սահմանն Ագարակ Նորդուս հատվածում։ Հաղորդվում է նաև, որ Ադրբեջանի ցամաքային սահմանները փակ են սովորական երթևեկության համար, հետևաբար Իրանից շտապ հեռանալու ցանկություն ունեցողները պետք է այլ տարբերակներ դիտարկեն։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ ԱՄՆ-ի միջնորդությամբ Ռուսաստանի հետ խաղաղության բանակցությունների հաջորդ փուլը հավանաբար տեղի կունենա Միացյալ Նահանգներում։ Նախորդ օրը Աբու Դաբիում տեղի ունեցած եռակողմ բանակցությունների շոշափելի արդյունքը 314 ռազմագերիների փոխանակումն էր, առաջինը 5 ամսվա ընթացքում։ Ըստ Զելենսկիի, նրանցից մի քանիսը գերության մեջ էին գրեթե 4 տարի։ Վրաց-ռուսական սահմանի վերին Լարս անցակետ տանող Ստեփան-Ցմինդա-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, այս մասին տեղեկացնում է Վրաստանի ճանապարհային դեպարտամենտը։ Հայաստանի տարածքում փետրվարի 6-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, փետրվարի 7-ից 10-ին առանձին շրջաններում տեղումներ կլինեն, նախալեռնային եւ հովտային շրջաններում ձնախառն անձրևի եւ անձրևի, լեռնային շրջաններում ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 6-ից 9 աստիճանաբար կբարձրանա 6-ից 10 աստիճանով։ Երևանում նույնպես փետրվարի 6-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մայրաքաղաքում այսօր ցերեկը կլինի 5-ից 7, երեկոյան ժամերին 1-ից 3 աստիճան տաքություն։